Հայ առաքելական եկեղեցու 5 տաղավարտոներից ամենագունեղ ու թերևս ամենատարածված տոնը Տիրոջ հրաշափառ հարությունն այս տարի նշվեց մարտի 27-ին։ Ինչպես եկեղեցական մյուս տաղավարտոներն, այս մեկն էլ Վանաձորի Մարգարիտ Ամատինյանի անվան թիվ 19 նախադպրոցական ուսումնական հաստատությունում այն մեծ հանդիսավորությամբ նշվեց։ Մանկապարտեզի տնօրինությունն ու աշխատակազմն ամենայն պատասխանատվությամբ էին պատրաստվել միջոցառմանը, ինչի վառ արտահայտությունը մանկապարտեզի սաների շուրթերից հնչած գեղեցիկ ու բովանդակային խոսքն ու երաշտական կատարումներն էին։ Այս նախադպրոցական ուսումնական հաստատությունում առանձնահատուկ ուշադրություն է դարձվում երեխայի հոգևոր, ֆիզիկական, գեղագիտական դաստիարակությանը։ Հետևապես անցկացվող յուրաքանչյուր միջոցառում ունի դաստիարակչական, ուսուցողական և ճանաչողական նշանակություն։ Տնօրեն Ասիա Հակոբյանի գլխավորությամբ դաստիարակ Նարա Ասատրյանն ու երաշտական դաստիարակ Արմինե Գևորքյանը փորձել էին այս փոքրիկների միջոցով միջոցառման մասնակիցներին փոխանցել տոնի խորուրդն ու կարևորությունը մեր կյանքում։ Սատիկը եղել է նախարդիչ տոնեական շրջանի տոներից մեկը, որ խորհրդանշվում է աշխարհի նորացումն ու բնության զարթոնքը, ենթադրվում է, որ Սատիկ բարեկապվում է տիեզերական արաբյագործության հետ և նշանակում է ազատվել բաժանվել քրիստոնեության շրջանում այն նոր բովանդակություն։ Նրանք ոչինչ բաց չէին թողել։ Երեխաները ներկայացրեցին Սուրբ Հարությանը նվիրված եկեղեցական ու ազգային բոլոր տարերը՝ խաղիկներ, ձվակռիվ, չամչով փլավ, կուլիչ, ազգային երկու պար, ասմունք, ինչպես նաև հայկական ավանդական ծիսակատարությունից հատվածներ ներկայացնելով բոլորին։ Այնպիսի տպավորություն էր ստեղծվել, որ կարծես երեխաները լինեին Հիսուս Քրիստոսի հարության ժամանակաշրջանի հերոսներն ու ժամանակակիցները։ Տոնական դահլիճը ձևավորվել ու զարդարվել էր երեխաների կողմից Սատիկը խորհրդանշող պատկերներով ու սուրբգրային խոսքերով, ինչպես նաև զատկական ուտեստներով։ Միջոցառումը մեծ տպավորություն թողեց ներկաների վրա, նրանք մեկ անգամ ևս իմաստավորվեցին աստվածային խորհուրդներով։ Տոնացույցը եթե բացի, ապա մենք ու հիշատակության զոնտ ենք։
սուրբերի տոները, որ լեցուն են ուղակի, ամեն կիրակի իր խորհրդաբանությամբ իր տոնն ունի, այն է թե մեր ժողովուրդը երկու հազար տարիներ առաջ ամրագրեց իր ազգային ողջ ունեցվածքը քրիստոնեական լինելությամբ, Քրիստոսով հագեցրեց իր ունեցվածքը և լցրեց իր կյանքը գիտակցությամբ արդեն։ Իր գիտակցական կյանքը, իր բազմադարյա գիտակցական կյանքի Աստված շնորհել իր հարությամբ, իր հարության ավետիսով գիտակցված մեր ժողովրդին ապրել ավելի գիտակցով, ավելի իմացական և ավելի լցնող այդ աշխարհի համար։ Եվ պետք է ասեմ, որ ուսուցողական մասի մասին ես բան չունեմ ասելու, որովհետև այն ինչ վերաբերում է միջոցառմանը, նա ունի իր կանոնները, ունի իր տեսակը, ունի իր ձևը և ամեն մեկս էլ մեր յուրովի ընկալումը այդպիսով։ Եվ սակայն պետք է ասեմ, որ ձեր զավակները, որոնք պարտադրում են ձեզ այսուհետև ճշմարիտ քրիստոնեաբար ապրել, պարտադրում են ուղղակի նրանք, Աստծո ուսանող լինելով պարտադրում են մեզ համախմբված լինելու։ Մենք չպետք է մեր գերխնդիրներով, անձնային գերխնդիրներով ապրենք այսուհետ։ Սիրելի ընտանիք, սիրելի մարդատներ, սիրելի մանուշ բարեկամներ, Զատկիտոնը մեզ շատ լուրջ բան է ասում, թոթափեք ձեր վրա այդ ամեն տեսակի բռնվածություն, ամեն տեսակի անձնային կաշկանդվածություն, մոռացեք բոլոր տեսակի կապվածությունները այլադանությունների հետ։ Ուզում եք, մենք Զատկիտոնով մի հատ ենք իբրև ժողովուրդ, մեր պարերով մի հատ ենք իբրև ժողովուրդ, դան ճիշտ ընդհանրում տվես, չէ՞, Զատկիտոնին ամբողջ ժողովուրդը ցնծում է, ուրախանում է, այդ որը Զատկի տոնը, ինչու որովհետև իր համար գերագույն ուրախություն, իր ոտքերի առջև մահը խորտակված է, մարդու ոտքերի առջև, մարդու, որը խեղճանում մենակ մահից, մարդ արարածը մենակ ընկրկում է, խեղճանում մենակ մահից, ուրիշ ոչ մի բանից նա չի վախենում, դրա համար Աստված ինքը մարդացավ, որպեսզի այլևս մահ իշխանություն չունենա նրա վրա, ինչովհետև Աստծո մեջ մահ չկա, դրա համար էլ մեր ժողովուրդը միանգամից 2000 տարիներ առաջ ընկալեց այդ մետավետիսը, երբ առաքյալները ոտ դրեցին մեր երկիր ու պատմեցին ամբողջ աշխարհի մի հրաշք դեպքի մասին, բան էր պատահել աշխարհի մի փոքրիկ անկյունում, հրաշք մի անկյունում մի դեպք էր կատարվել, որ ամբողջ ժողովուրդներին պիտի իմաստ տտար, ավելի լուրը պիտի տանին տեղ հասցնեին, եվ առաքյալները ոտքի կանգնեցին և դարձան երկրի ծուտ եկեղեցու հիմնադիրը Քրիստոսի հավատքյան ավետիսը տալով։ Ուրիշ բան չպատմեցին նրա, եկանացին, գիտեք ժողովուրդ, այդ դրին բանա տեղ ունեցել աշխարհում։ Մեկը կար մարդ Արարատ, որ ինչեր կբացատրեն ձեր Աստվածը, որ նրան հրաշագործություններով բացատրեցին այդ մարդու ով լինել այդ աշխարհում, որտեղ նա, ով միայն կարճատ է նյութից, չի հասկանում նյութից պատի աննյութ վիճակը։ Աստին հենց այդ նյութական վիճակից մեկը, որին տարան դրեցին գերեզման, հաղեցին, նրա որ այդ քարը դուրս եկավ ու գերեզմանը լայն բերանը բացած, ավետիս տվեց ամբողջ աշխարհին, ասավ ես էլ իշխանություն չունեմ, գերեզմանը բացեց իր բերանը, ասավ ես կործանված եմ, եւ մարդիկ նայեցին դատարկ գերեզմանին, նայեցին իրար, ուրախացան, մի անգամից պայթեց ուրախությունը իրենց տրտերը, եւ ամենք արդեն քանի 1000-երորդ անգամ, 2000-երորդ անգամ և ավելին մեկ ես մյուսին շնորհավորում եմ, շնորհավորում եմ կյանքի առետով, շնորհավորում եմ այդ մեծ առետիսի առետով և մենք ամեն մեկը շնորհավորում ենք, միայն մի մեծ պատգամ կա, մեկ դերույք, մեկ դարդեր, մի ամբողջ ընտանիք դարդեր, բավ է, մեր ժողովրդին ու մեր ամբողջականությանը, որը կոչվում է եկեղեցի, այդ մեր ամբողջականությանը բավ է բսկտված լինել, տարեք է ծուրպավետիսը յուրաքանչյուր տերկում, և տեսեք որքան եք միասին, տասեք տարեք ամեն մեկը հետ ավետիսը, մեկ հետ մեկի բերանով փոխանցելու, տեսեք ինչքան եք նույնը, ինչքան եք մի ամբողջական, այդ մարդնացվածության վերջը պետք է տալ նայենք պարտորոշ իրադրաշկերին, այդ Քրիստոսի ավետիսը վերջնականապես դրա մասին է խոսում,
Հոտ հապեք էտ ամբեն ինչը, այս երեխիքը մեր դա են պարտադրում, ենց հայրենիքը դա է պարտադրում, ենց վահվահորը մեր դա է պարտադրում, մի արեք դա, թոտ հապեք ամեն մատնատվածություն, վերջտերեք ամեն մատնատվածություն, Եմ մի ասեք թե, այստեղ եմ կամ այտեղ եմ, եմ մի խապեք մեկ էտ մյուսին, թե գիտեք իշկա, մենք մի անտնական ենք, վլան ենք, տտան ենք, ոչ, չկա այդ պան, բաստմակի օրինակներ կարող ենք տեղ եմ, ինչ, պիտի անպայման Մերատ տեղ մարդ հարջին է արդում, մերատ տեղ իտ ամեն իչ կսարվորում է, մութ տեղն ամեն իչ լույս է բացում, եթե ամեն իչ հնարավոր է այդպես որձանել վատը, եվ այս վատին գերզմաներ ու լավ բանով հարության ոշտապես, հավիտինապես միավորել բոլորիս ուրապություն տարում բոլորիս, Քրիստոս հարյալի նրնով, որդյալա։ Դուք այսօրվան մեր տոնը կրկին ու կրկին տոն դարձրեցիք ձեզանով, որովհետև նա երբ Քրիստոսի հարության տոնը, մանուկների օրհնության օրն է։ Դուք այսօր ուրախ ու բանիմաց դիմավորեցիք այդ տոնը։ Ուզում եմ իմ շնորհակալությունը այդ ձեր ողջ անձնակազմին, Վերցրակ Նարասացյանին, ընկերաբույկային և բոլոր-բոլորին, ովքեր սիրից լողներ ձեզ, որ մեր երեխաները մեզ ուսուցանում ենք և մենք սովորում ենք ամեն ինչ, ուզում ենք սովորում ենք և սովորեցնում ենք, այսօրվա օրը բավականին տոնական օր է, իրոք տոնական, որովհետև եզակի տոներից մեկից։ Իսկ մեր երեխաները հայեցի դաստիարակության, քրիստոնեական դաստիարակության մեջ են և ամեն ինչը մեզ մատուցում են ճիշտ, եղեցիկ և բանիմացել։ Իսկ սիրելիները, սիրելի դաստիարակներ, սիրելի Նարա, ինձ համար սիրելի Արմինե Նարա և Մորաքույր, որտեղ է Մորաքույրը, ես ձեզ ևս շնորհավորում եմ, թող տա Աստված այնինչ, որ այս երեխաների համար անում եք, Աստված ձեր ընտանիքների պարգևի։ Շնորհակալություն կրկին ու կրկին և շնորհակալություն ծնող կոմիտեի նախագահից անդամներով և ողջ ծնողներով, որ ծայրամասային այս մանկապարտեզում այսքան գեղեցիկ համահունչ Տեր Վահանը ասեց մեթոդապես ոչ միայն ձևավորումը, այլ նաև հովանդակալից միջոցառումներ են տեղի ունենում։ Իհարկե սիրելի ծնողներ, այս բոլորի կարևորագույնը մեր սիրելի տիկին Հակոբյանն է։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Միքերոս Տանկերություն։